Չորս պայման, որոնք հիմնովին կփոխեն քո կյանքը 2026 թվականին։ Առաջինը՝ զոհաբերություն։ Հրաժարվել ամենօրյա բթացնող հաճույքներից, փարթիներից, թրև գալուց, մի խոսքով այն անկանոն կյանքից, ինչը բնորոշ է մեծամասնությանը։ Այժմյան զոմբիացած ամբոխն ապրում է ակնթարթային վայելքներով, իսկ դու քեզ միտումնավոր զրկում ես այդ ամենից, որպեսզի ստանաս հետո, բայց անհամեմատ ավելի մեծ մասշտաբներով։ Երկրորդը՝ դիսցիպլինա։ Դա իհարկե առավոտյան 6-ին արթնանալն ու մարզվելը չէ, բարեկամս, ինչպես քեզ ներշնչում են ամեն տեղից։ Բնավ։ Դիսցիպլինան դա մտադրված և ստիպողաբար հրաժարվելն է ցրվածությունից։ Այսինքն մշտական կենտրոնացումը քո գլխավոր նպատակի վրա։ Երրորդը՝ մեկուսացում։ Ամենօրյա տարբեր մարդուկների գռմռոցներն ու ճպճպոցներն անդադար շեղում են քեզ և դանակի նման քերթում քո ամենաթանկ ռեսուրսը՝ վերլուծելու կարողությունը։ Դրա համար ամեն օր առնվազն 1 ժամ մեկուսանում ես բոլորից, գնում մի վայր, որտեղ չի լինի ոչ մի երկոտանի պրիմատ, ու սկսում անալիզի ենթարկել քո բոլոր գործողությունները, թե երեկվա, թե վաղվա։ Հիմա ամենագլխավորը՝ անձնական նոթատետրը, որտեղ գրի կառնես տարվա գլխավոր նպատակներդ, դրանց իրականացման հստակ ռազմավարությունը և իհարկե ամեն օրվա առաջադրանքները, որոնք քայլ առ քայլ կատարելով կիրականացնես այն, ինչը մինչև հիմա երազանք էր թվում քեզ։ Հարազատս, որպեսզի նոր 2026 թվականը չլինի քեզ համար հերթական անհաջողակ տարին, ստեղծել եմ մի նոր նախագիծ՝ 5 հոգու համար նախատեսված, որտեղ իմ աջակցությամբ կիրականացնես գալիք տարվա քո բոլոր նպատակները։ Արդյունքը երաշխավորում եմ անձամբ։ Ես Արսեն Առաքելյանն եմ։ Հայաստանում մտքի բացարձակ ազատության և ինտելեկտի զարգացման միակ նախագծի հիմնադիրը։ Եթե ուզում ես կյանքիդ ղեկը վերցնել քո ձեռքը և զարգացնել ամենահզոր զենքդ, ուրեմն միացիր իմ հզոր թիմին, և տարվա վերջում նույնիսկ դու քեզ չես ճանաչի։ Բոլոր մանրամասները անձնական նամակով։